Տոնական ողանջների ներքո հոգևորականների եւ հավատացյալների հոծ բազմությունը Վեհապար Հայրապետի առաջնորդությամբ մտնում է միասնաեջ տաճար։ Ուշ ժոպեներ հետո սկսվելու է խաչվերացի տոնական պատարակը։ Սփխեչը կամ խաչվերացը քրիստոնեության առանցքային խորհուրդներից մեկի խաչի փառաբանմանը նվիրված ամենամեծ տոնն է։ Նշվում է սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած Կիրակի օրը։ Ըստ պատմական աղբյուրների 614 թվականին Պարսկաստանի Խոսրով թագավորը հարձակվում է Երուսաղեմի վրա, ավերում այն, սրի քաշում ժողովրդին որպես անարգանք քրիստոնյաներին, Սուրբ Հարության տաճարից գերեվարում եւ Պարսկաստան տանում նաեւ տիրոջ խաչապայտը։ 14 տարի հետո Բյուզանդիայի Հերակլ կայսրին հաջողվում է գերեվարությունից վերադարձնել խաչը, որնի տես ժողովրդի վեր է բարձրացվում։ Այդ պատմական իրադարձության հիշատակությունն է խաչվերացը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պատարագիչը Ֆրանսիայի թեմի առաջնորդ Տեր Վահան եպիսկոպոս Հովանիսյանն էր։ Սրբազան հայրը հայրենիքում է օրերս Լեռնային Ղարաբաղում կայացած Գերագույն հոգևոր խորհրդի նիստի առիթով։ Անդրադառնալով տոնի խորհրդին, պատարագիչը հորդորեց մեր աղոթքներում հիշել սահմանին կանգնած զինվորներին, որ տիրոջ զոր խաչը նրանց միշտ սատար լինի։ Բանագիր ռադի հորդեստաս երդասարդները սույներու պես կեցած կպաշտպանեն քեզ և քո ժողովուրդդ և քո հողը և երկիրը, արդեն կսկաս, որ այս ժողովուրդը խաչի իմաստ լավ հասկացած են։ Եվ արդեն իրենք խաչի հետ ոտնագոխած են մահը, մեղքը և թշնամին, պատրաստ են զոհվելու, որև իրենք գիտեն իրենց հավատքով հաստատված, որ արդեն հաղթանակը իրենցն է։ Տոնի խորհրդին հաղորդակից դառնալու Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տոնական պատարագին ներկա լինելու համար այստեղ էին եկել Հայաստանի տարբեր մարզերից և աշխարհասփյուռ թեմերից։ Խաչը քրիստոնյայի համար փրկության նշանն անշուշտ, բայց հայ ժողովրդի համար ալավերի կարևորություն ունի, որովհետև խաչի վերաբերյալ լրիվ բոլոր դոները դոնող ժողովուրդ մենք այս տեսակետով։ Անշուշտ ինձ համար հոս ներգայալը ուրիշ տեսակ զգացում ունի, հայը որ գա և պիտի մնա միշտ հավիտյանս, մեր հավատքը այս է, իր եկեղեցիով, իր դպրոցով, իր լեզվով, մշակույթով է, որ գենտանի պիտի մնա փրկարար և միացուցի ժողովուրդն է։ Մենք այսօր Էջմիածնում գտնվելի մեզ համար մեծ բարձանք մնե, և այսօրվան առավոտյունը, որ ղեկավարեց մերին Ֆրանսայի առաջնորդը Վահան Սրբազանը, անիկալ մեզ համար երկրորդ ուրախություն մնե։ Այս ուրախ օրը արդումների սկսյալ մեզ համար ուրախություն եղավ, խորհրդ-խորհրդը սկսանք Հրիպսիմյաց եկեղեցին, Կայանը և հետո հոս իվերջո պատարագը լմոնցեցինք։ Շատ դարբեր հույսերում ենք, եկեղեցին մեր կյանքն է, ծնունդը, մկրտությունով, սկսելով, ամուսնությունով և ի վերջո նշեցյալով եկեղեցին մեր կյանքն է, չի գնարկվում։ Խաչվերած տոնին մայրաթորում էր նաև նովել հայ ֆրանսիական էլեկտրոնային պարբերականի խմբագիր Ժան-Ժակ Սարաջյանը։ 2011 թվականին հիմնադրած նրա պարբերականը դիտակետում է պահում հայկական թեմաները։ Սարաջյանի խոսքով խաչվերացի այս տպավորիչ տոնակատարությունները ևս տեղ կգտնեն առաջիկա համարում։ Այսօր առավել քան երբևէ զգացի, թե որքան մոտ եմ մեր արմատներին։ Ֆրանսիայում եմ ծնվել և մեծացել, բայց սիրտս միշտ հայերեն է բաբախում։ Այսօր ամբողջ պատարակի ընթացքում ես վերակերտեցի իմ մեջ քրիստոնեության իմաստը և շատ հպարտ եմ, որ խաչվերացին կարողացա այստեղ լինել։ Երեկոյան ժամերգությունից հետո մեծ հանդիսավորությամբ մայրաթորում պահվող տիրոջ խաչապայտի մասունքը ռեհաններով և երփներանգ ծաղիկներով զարդարված դուրս բերվեց եկեղեցուց։ Հոգևորականների և հավատացյալների ուղեկցությամբ դրվեց տաճարի մուտքի դիմաց, ապա Վեհապար Հայրապետը կատարեց անդաստանի արարողություն, օրհնեց աշխարհի 4 կողմերը։ Լուսնե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։